Պարոն Մելքոնյան, ինչպես տեսնում եք, տարբեր մարդիկ են միանում Բագրատ Գալստանյանին, որոնք կապ ունեն կրիմինալ աշխարհի հետ, այսպես ասեմ։ Նրանք նաև հայտնի են, օրինակ Արթուր Եղբայրները, այլ երկրներում հակապետական գործունեությամբ։ Մենք գիտենք նաև Դոն Պիպոն է միացել Ռուսաստանի Դաշնությունից։ Ինչպես եք վերաբերվում այս ամենին, որ կրիմինալ կամ կրիսակրիմինալ աշխարհի ներկայացուցիչները միանում են հոգևորականին Հայաստանում իշխանապողություն իրականացնելու համար։ Դե հոգևորական ասելով, ասենք մենք պետք է բան անենք, հասկանանք, որ արդեն ինքը հոգևորական չի։ Ինքը սառեցրել է իր այդ հարաբերությունները եկեղեցու հետ և ըստ իր ասելու սառեցված է և ինքը կապ չունի ոգևորականի հետ։ Դրա համար իր թեկնածությունը դրել է և որ դառնա այս երկրի վարչապետը, որը նաև սահմանադրությամբ չի կարող դառնալ, դրա համար իրեն աջակիցներ են պետք։ Օրինակ Հայաստանում ինքը աջակցություն ստացավ շատ կուսակցություններից, որոնք մարդ կուսակցություններ են, էլի ասենք, այնտեղ 1, 2, 3 մարդ է այդ կուսակցության մեջ, և իրեն աջակցությունը պետք, ասենք, տարբեր շրջանակներից, իր հիմնական, ասենք, թիկունքը համարում է Ռուսաստանը, որը նաև մենք տեսնում ենք ինչ ձևի պայքարը տանում, որպեսի Բագրատ Սրբազյանի շարժումը հաջողվի։ Իրենց առաջի ալիքով, իրենց մնացած Սպուտնիկներով և մնացած Լազարևյան ակումբներով բանով աջակցում են Բագրատ Սրբազյանին։ Այսինքն այնտեղ խնդիրը ներանում է, որ աջակցում են, որ մեր պետությունը չկայանա հիմնականում, Հայաստան որպես անկախ պետություն չպետք կայանա։ Իրանք միջև հիմի շատ ծանր են տանում, որ մենք, ասենք, բանակցություններ ենք վարում հանուն մեր պետության շահերի տարբեր երկրների հետ, տարբեր պետությունների հետ, տարբեր ձևաչափերով։ Իրանց համար դա դուրեկան չէ, իրենք ուզում են ամեն ինչ առած լինեն, որ մեր երկրում լինի անկայություն և, ասենք, թե մինչև հասնի քաղաքացիական պատերազմի, իրանք ընդդուպ տանում են դրան։ Եվ արդեն Բագրատ Սրբազյանը դիմել է նաև հանցավոր աշխարհին, իր բառապաշարներում կա, չէ, այդ գողական տերմիներով բանով խոսալը, և դիմում է նաև ամբողջ աշխարհում, ինչքան հանցագործ տարեր կան, որոնք մեր երկրի թշնամիներն են, մեր պետության թշնամիներն են, որոնք ուզում են մեր անկախությունը չլինի, բոլորին դիմում է։ Եվ իզուր չէ, որ արդեն Աֆրիկայից էլ են գալիս, Ռուսաստանից շարասյուն եկավ, ռուսական շարասյուն եկավ հայերով, ազգությամբ հայերով շարասյունը։ Եվ նրանք եկան, չստացվեց ինչ-որ բան, իմի արդեն ներգրավում են, աջակցություն են հայտնում ուրիշ երկրների հանցավոր տարերը։ Պարոն Մելքոնյան, մենք տեսանք, որ Երևանում աջակցություն չստացան, որից հետո իրեն գնացին Շիրակի մարզ, Գյումրի, այսօր գնում են Լոռու մարզ, հետո գնալու են, ասում են, Սյունիքի մարզ և այլն։ Ինչ է դա իրենց տալու մարզային այցելությունները, եթե նրանց ժողովուրդը չի միանում։ Ուրեմն հիմնականում իրանք հույսը դրել են մարզերի վրա, եթե այսպես հասկանանք, Երևանը իրանց չաջակցեց, ժողովուրդը ոտի չելավ Երևանում, իրանք որոշել են արդեն, ինձ թվում է, որ մարզերից արդեն մարդիկ հավաքագրեն, դրա համար էլ իրանք հիմա արդեն մարզերով են ուզում շարժումները առաջ տանեն, այդ շարժումը, որը, ասենք, միտված է իր մայրամուտին, արդեն ժողովուրդն հասկացել է։ Մենք պետք է հասկանանք նաև, որ ժողովուրդն է հասկացել, դրա համար ժողովուրդ չի աջակցում։
իրենք տեսնում են ովքեր են կանգնած Բագրատ Գալուստանյանի կողքին, թիկունքում ովքեր են կանգնած, դրա համար արդեն մարդիկ հասկանում են, որ էսի տանում է մեզ դեպի անցյալ, դրա համար իրենք չեն աջակցում, այն որ ասենք մեր բանի քաղաքացական պայմանագրի ռեյտինգը շատ է բարձրացել, չէ, ասում, որ այդքան շատ է բարձրացել, ես կարամ ասեմ Երևան քաղաքի ընտրություններ, որ տեղի ունեցան, ուղղակի շատ վատ էր, որտեղ ժողովուրդը դուրս չեկավ ընտրությունների, և նաև մենք շատ լիարժեք հաղթանակ չտարանք, նաև մենք սրա մասին պետք է մտածենք, որ ժողովրդի աջակցությունը ունենանք մենք, լայնածավալ աջակցություն ունենանք. Իսկ սա չի նշանակում, որ այս ժողովրդը չի աջակցել մեզ, նշանակում է իրենք մեր դեմ են. Դրա համար իրենք այդ շարժումը սկսեցին, մտածեցին, որ այս մասան, որը դուրս չեկավ ընտրությունների, կարող է միանալ իրանց. Բայց իրենք արդեն համոզվեցին, որ ոչ, իրենց չեն միանա, որովհետև իրենք մի բան ասում են, մի ուրիշ բան անում են. Ես շարժումը, երբ որ մայիսինի համար իրենք հանրահավաք արեցին, որ հետենց մեծամքանակ մարդիկ հավաքվեցին, բոլորը շարժման վերնագիրը, որ հանուն տավուշի համար էին այդ ժողովուրդն հավաքվել. Երբ որ նրանք արդեն կարգախոսը փոխեցին, որ իշխանություններ պետք հրաժարական տան, այդ ժամանակ արդեն ժողովուրդն հասկացավ, որ սա իշխանափոխության կոչ է, սրանք ուզում են իշխանության գան, և այս 6 տարում իշխանությունների տված ազատությունը, այս դեմոկրատիան, արդեն ժողովրդը տեսել է այդ ազատության համը, իրանք երբեք չեն ուզում այդ ազատությունը կորցնեն, և հանգարցակի են նախկին իշխանությունները կան իշխանության։ Պարոն Մելքոնյան, դուք բախումների վտանգներ տեսնում եք, թե ոչ, որովհետև առաջիկա օրերին իրենք ասում են, որ շատ մեծ հանրահավաք են անելու, որը շատ բան կարող է փոխել, իսկ մի քանի օր առաջ տարբեր գերատեսչությունների դիմաց, հատկապես ԱԳՆ-ի դիմաց, մենք տեսանք բախումներ։ Ինչ կարող է լինել, եթե տանեն բախումների։ Ուրեմն ասեմ ձեզ, որ իրենց ամբողջ նպատակն է բախումների տանելը, որովհետև արդեն իրենց պետք է, որ ասենք այս իշխանություններին վարքաբեկ են, ինչ-որ ձևով ասենք իմիջը ընկնի, դա բախումների տանելն է, և իրենք նպատակ ունեն անպայման տանեն բախումների, որպեսի մի մարդի մեկ կազմակերպեն, որ ասեն տեսակ մարդի մեկին էսեն ցեղավ են իշխանությունների օրոք, իմ էլ ես իշխանությունների օրոք, էլի նորից նմանատիպ բաներ եղան, և արդեն որ նայում ենք դետալներով, անընդհատ այդ բաները, հրարումները եղել են, կոչերնել են եղել, որ հեսա ես կանենք, են կանենք, և ես կոչերից հետո կարա և նաև իրոք լինի նմանատիպ բախումներ, որ նաև մենք պետք է դրան պատրաստ լինենք, որ կարա հնարավորա, որ բախումների տանեն։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։